Բարի առավոտ, աղջիկներս, ինչպես եք։ Ես շատ լավ եմ, աղջիկներս, առավոտ շուտ գտնվում եմ մեր դրախտավայրում։ Երեկ ահագին բուք եմ տվել, աղջիկներ ջան, հիմա կտեսնեք, եւ ասեցի մի հատ գամ սուրճ խմեմ ձեր հետ ու նոր անցնեմ գործի, հլը նայեք։ Եկել եմ, հասել եմ, այ այստեղ հիշում եք, վլոգում էր, թե այս կարճ տեսահոլովակում ասեցի, որ մինչև այստեղ եմ անելու ու վերջ, բայց եւս երեք մարգ արել եմ, ահա։ Եվ այսօր տեսնենք մինչև ուր կգնամ, կհասնեմ։ Եղանակը շատ լավն է, հով, զով, այն որ հանգիստ կարող ես գործ անել։ Հիմա մի հատ կոֆե խմենք, Էլինաս քնած ա, Արսենս մանկապարտեզում ա, Էրիկս տունն ա, քույրիկի կողքը, մաման էլ անցել ա գործի, դե ամուսինս էլ աշխատանքի ա։ Ահա, ասում են, Աննա ջան, Գյորգին խի չի քեզ օգնում։ Գյորգին գործի ա, աղջիկներս, իսկ որ տանն ա մնում, արդեն օգնում ա, անես չի, որ ինձ մենակ ա թողնում էսքան հողամասում։